Ասենյան սրբը ընկերությունը ստեղծվել է 2002 թվականից։ Զբաղվում է օղու գինու և կոնյակի արտադրությամբ։ Մենք նպատակն է, ասենք, մենք ստեղծենք, որ ինք ունենա ինքնատիպ և անկրկնելի։ Օգտագործում ենք պապական տեխնոլոգիաները բոլոր, բայց օգտագործում ենք նաև նոր տեխնոլոգիաներ, համատեղում ենք իրար հետ, ասենք ֆիլտրացիա, ինչ-որ անբաներ հետ։ Այսօր մենք նպատակը այն է, որ ունենք մեծ մի հատ օղի, որը որ աշխարհում չունի, ասենք թութը մեջնա, 3 տարվա հնեսած, 3 տարի թութը մեջնա, ինչո՞ւ չի ոչ մի ձևի դեֆորմացիա չի ընկել, ասենք մեր ծեխնոլոգիաներն են։ Մեր նպատակն է, որ ազգային ներկայացնենք դրսում, ասենք Արցախի Հանրապետություն ճանաչի միջազգային շուկաները։ Ասենք մեր հայրենանվեր գործն է, չենք ուզում, ասենք, մեր օղին բարձր կարգ է, ասենք չենք ուզում, տեղական շուկայում չկա, մենակ արտահանում են, որտեղ ինքը բարձր կարգի օղի, ասենք շուկայում մրցունակ օղի է, որը որ չի կա տեղական շուկայում սպառում ունենա։ Իսկ որ երկրներ եք արտահանում։ Երևանն է, Ֆրանսիա, Ռուսաստանի Դաշնությունը։ Պահանջարկը մեծ է։ Պահանջարկը մեծ է, բայց մենք արտադրությունը դեռ չենք մեծացել։ Մենք ունենք այնքան 50 տարեկան 100,000 շիշ արտադրելու հնարավորություն։ Պահանջարկ ունենք, պատկերում ունենք մինչև 500,000 շիշ, բայց չենք մեծացել։ Տեղական շուկայում կներկայանա, մի քիչ ուշ կներկայանա, բայց մենք ասենք մի հատ կբացենք ֆիրմային խանութը, մնացածը չէ։ Իսկ արտադրության հետ կապված դժվարություններ ունենում եք, չէ՞։ Շատ դժվարություններ կան, չկա, ասենք ոչ մի ժողովրդին իրացնելու իրացումը նորմալ գներով մարդեր, գներով իրացումը տարբերություն կան իրացումը մնացածը, ստեղ չկա։